Հարգելի բանտոստերյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար և նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել հանդիպման հրավեր ընդունելու համար։ Միասնական հայրենիք կուսակցությունը մասնակցել է արտերտ խորհրդանական ընտրություններին, միջազգային դիտորդները լայնորեն տեր ունեցած ընտրությունները որակել են որպես ժողովրդավարության չափանիշներին համապատասխանող։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին արտահայտել է իր կամքը և մենք այս իրադրությունը նաև ընկալում ենք որպես հնարավորություն մեր հանրային և ազգային ներուժը համախմբելու մեր պետության առաջ ծառացած խնդիրները լուծելու համար և այստեղ այս համատեքստում կարևորում ենք ինչպես խորհրդարանում և խորհրդարան անցած քաղաքական ուժերի գործունեությունը, այնպես էլ խորհրդարանում տեղ չգտած, այսինքն արտախորհրդանական ուժերի մասնակցությունը և ներգրավվածությունը և այս քաղաքական քննարկումների և խորհրդակցությունների նպատակն է լսել քաղաքական ուժերի, այդ թվում ձեր տեսակետը Հայաստանի քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ և ինչ կարող ենք անել ըստ ձեզ, որպեսզի փոխադարձաբար կառավարությունը, արտախորհրդանական ուժերը, ձեր կուսակցությունը մասնավորապես լինեն ավելի լսելու, որպեսզի արժեքավոր գաղափարները մենք կարողանանք դնել իրագործման հոսքագծի վրա, որովհետև Քավլիցի մենք այն տեսակետը չունենք, որ արժեքավոր գաղափարներ ունենում են միայն ուժերը, ովքեր առավել շատ ձայն են ստացել ընտրություններում։ Մենք գիտենք, որ լավ մտքեր, գաղափարներ կան և եթե պատրաստական լինեն այդ մտքերի հեղինակները կիսվել և պարզաբանել, մանրամասնել, համոզել փաստարկներով, մենք իհարկե պատրաստ ենք այդ գաղափարների իրագործման համար պայմաններ ստեղծել, այնպես որ այս քննարկումը շատ կարևոր է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այս ընտրական շրջանում մենք նպատակ ենք դրել, որպեսզի հնարավորություն ունենանք և հանրությանը մեր ազգին ներկայացնենք մեր վաղվա ապագայի հնարավորությունները և տեսլականները։ Մենք համարում ենք մեր խնդիրը կատարված, քանի որ դաշտ բերել ենք նոր թեզեր, նոր կարևոր ուղղություններ, առանձին կարևորելով բանակաշինությունը և այդ կոնտեքստում առանձին կարևորելով ռազմաարդյունաբերությունը որպես ոլորտ։ Մենք խոսացել ենք, ոնց ենք պատկերացնում վաղվա ապագան, թե տնտեսական զարգացման մասով, թե գյուղին ուղղված ծրագրերին, բանակաշինության առանձին անդրադարձել ենք բազմիցս և առանձին ուշադրություն ենք գրավել Սպյուռքի հետ ճիշտ և արդյունավետ աշխատանք կազմակերպելու նպատակով։ Այդ կոնտեքստում մենք համարում ենք մեր աշխատանքը կատարված և ես ողջունում եմ ձեր նախաձեռնությունը, որպեսզի կարանակ ընտրություններից հետո կոնսոլիդացնենք քաղաքական ուժերը անուն հանուն Հայաստանի պետականության մեջ։ Դա նաև իր հետ կբերի բավականի դրական էֆեկտ մեր ժողովրդի մեջ, այդ միասնական հասկացողությունը ավելին համապատասխան դա։ Շատ ողջունելի նախաձեռնությունը։ Իհարկե համաձայն եմ ձեր հետ, որ աշխատանքային ճանապարհ և մոտեցման կիրառման մասով պետք է չափազանց ճիշտ և նուրբ աշխատանք կատարենք, որպեսզի այդ կոնսոլիդացիան տեղ ունենա։ Ես անձամբ 17 թվականից իմ աշխատանքով ապացուցի, որ անկախ քաղաքական հայացքներից պատրաստ եմ լինել մեր կառավարության, մեր պետականության կողքը, աջակցեմ իմ հնարավոր, մեր հնարավոր գիտելիքներով, անցած ճանապարհներով։ Ես հույս ունեմ, որ այսօր էլ կունենանք հնարավորություն առանձին քննարկենք նման առաջարկությունները։ Շնորհակալ եմ։